Ան Գրիգորյան փոխվարչապետը 3-4 ռուսական տասին ասել էր, որ Ադրբեջանի հետ դիրքորոշումները մոտեցրել են մաքսային և սահմանային վերահսկողություն իրականացնելու ապահով ճանապարհների երկաթուղիների հետ կապված, ինչպես նաև մամուլում տարածված տեղեկատվություն մեկ այլ լրատվամիջոցից, ռուսական ինվեստիայից, որ Սյունիքի միջանցքով Ադրբեջանի ու Հայաստանին հաջողվել է համաձայնության գալ, հասմտնել դեպի Նախիջևան։ Նախ այդ միջանցքը հնարավոր է վերագրել նաև ճանապարհին, բայց ուզում եմ հստակեցնել, արդյոք դուք ունեք տեղեկություն, քանի որ դուք բանակցող կողմ եք նաև ադրբեջանական կողմը, եթե հանդիպումներ եք ունենում, ունեք տեղեկություն, արդյոք որ եթե Հայաստանում անցնում ադրբեջանական ասենք ախտաշարությունը և այլն երկրներ, դա սահմանային վերահսկողություն անցնում է, անցնելու է հայկական վճարումներ անելու են, իրենք բեռները ստուգվելու են հայկական կողմից, թե ոչ։ Միանշանակ սահմանային վերահսկողություն լինելու է, մենք բազմից ասել ենք, որ բացառվում է Հայաստանի տարածքով միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհ, և մեր քաղաքականությունը շարունակում է սա մնալ, երբ որ մենք հայտարարում ենք, որ մեր մոտեցումները կամ դիրքորոշումները ավելի մոտ են, դա նշանակում է, որ մենք առաջ ենք գնացել միայն այն տրամաբանությամբ, որ սահմանային վերահսկողությունը լինելու Հայաստանում բացառվում է միջանցքային տրամաբանությամբ որևէ ճանապարհ, այդպիսի բան միանշանակ ստուգվելու է, և այդպիսի հարց երբեք չի քննարկվի։